հարգելի գործընկերներ, այս երկու շատ կարևոր թեմայի մասին է։ Առաջինը, դուք գիտեք, որ զինվորական ծառայությունից ժամկետային զինծառայության ժամանակ արձակուրդների որոշակի քվոտաներ կան սահմանած, բայց իրական կյանքում մենք ունենք իրավիճակներ, որ այդ քվոտաներից իհարկե օգտվում են, եթե չեմ սխալվում, տես վերջին շրջանում մենք նաև որոշակի ավելացրել ենք այդ քվոտաները, պարտադիր արձակուրդների ժամկետը, բայց հիմա պրակտիկան այնպիսին է, որ նաև դրանցից դուրս ոմանք կարողանում են օգտվել այս կամ այն հանգամանքների բերումով, ոմանք չեն կարողանում օգտվել։ Հիմա ըստ էության այս որոշմամբ մենք հետևյալն ենք անում. նախ, երդման արարողության հետ կապված մենք պարտադիր, այսինքն սահմանում ենք արձակուրդի իրավունք 2 օրով, 2 օրով պարտադիր սահմանում ենք արձակուրդի իրավունք։